Ինչպես հայտնի է, սահմանադրական դատարանը արդեն իսկ հրապարակել է որոշումը, թե ինչու է մերժել ազգային ժողովի կողմից ներկայացված որոշումը, առ այն, որպեսզի սահմանադրական դատարանի նախագահ Հրաչ Թոմասյանի լիազորությունները դադարեցվեն, և մի փոքրիկ մեջբերում այդտեղից, սահմանադրական դատարանն արձանագրում է, որ ազգային ժողովը միայն դիմումի եզրափակիչ մասում է նշել, որ սահմանադրական դատարանը դիմում սահմանադրական դատարանի դատավոր Հրաչ Թոմասյանի լիազորությունները դադարեցնելու հարցով, այն դեպքում, երբ նման ամրագրումը սահմանադրական կարգավորումների ուժով պետք է նախ և առաջ լիներ սահմանադրական դատարան դիմելու հիմք հանդիսացող ազգային ժողովի 2019 հոկտեմբերի 4-ի որոշման վերնագրում և տեքստում, և իհարկե նշված են նաև այլ պարզաբանումներ, հիմնավորումներ, թե ինչու է դիմումի քննությունը մերժվել։ Ընդհանուր առմամբ արդյոք սպասելի էր ձեզ համար, Լուսավոր Հայաստանն ինքն էլ միացել էր քվեարկության ժամանակ, որպեսզի այս հարցով հավաքվեն ձայներ և դիմեն ի վերջո սահմանադրական դատարան։ Սպասելի էր այս որոշումը, թե ոչ, և ինչպես եք այն գնահատում քաղաքական առումով։ Ինքը իրավական գործընթաց էր, այսինքն մենք մասնակցել ենք քաղաքական, ոչ թե քաղաքական գործընթաց, այլ իրավական գործընթաց, փորձելով հասկանալ, որ կա հնարավորություն ազգային ժողովի կողմից իր հակակշիռների մեխանիզմներն օգտագործելու համար դիմելու սահմանադրական դատարան, որը թույլ կտա հասկանալ, կա իրավախախտում, թե չկա։ Մեզ համար պարզ էր, որ եթե դիմում ենք սահմանադրական դատարան նման հարցով, ցանկացած որոշում պետք է լինի ընդունելի, այսինքն որ եթե դու դիմում ես մի մարմնի և որոշումը չպատրաստ չես ընդունել, դու պետք չի որ դիմես։ Մենք մտածում ենք, որ դա կա իրավական գործընթաց, իրավական գործընթացի շրջանակներում տրվել է իրավական գնահատական, ինչ սահմանադրական դատարանի որոշման մեջ արտահայտված է։ Ինչպես է գնահատում այս որոշումը ընդհանուր առմամբ։ Սովորական գործընթաց է զսպումների հակակշիռների մեխանիզմների գործուն օրինակ է, այսինքն այնպես, ինչպես պետք է աշխատի քաղաքական իշխանությունների տարանջատված քաղաքական իշխանությունները, ինչպես պետք է աշխատեն միմյանց հետ։ Պարոն Սիմոնյան, ինչպես հայտնի է, նաև քրեական գործ է հարուցվել և նաև Հրաչ Թոմասյանի ընտանիքի անդամներին, մտերիմներին հրավիրում են իրավապահ մարմինները իրենց մոտ այնտեղ, և հանրապետական կուսակցության ներկայացուցիչները, ինչպես նաև որոշ իրավաբաններ նշում են, պնդում, որ սա քաղաքական հետապնդում է, քաղաքական գործընթաց է Հրաչ Թոմասյանի դեմ, և փորձում են ընտանիքի միջոցով ազդել նրա վրա։ Ինչ կասեք սրա հետապնդության։ Հանրապետական կուսակցությունը ինքը բազմաթիվ անգամ կիրառել է քաղաքական հետապնդման մեխանիզմը, ու շատ լավ հասկանում է, որ քաղաքական հետապնդումը ինչպես է իրականացվում, այն, որ քրական գործի շրջանակներում կարող են հարցակնվել հարազատները, դա այլ հարց է, այլ մոտեցում է, դա պետք է հասկանալ, թե ինչքանով է տրամաբանված, ինչքանով է արդարացի այն մոտեցումը, որ հարազատներին հարցակնվում են, սա արդեն ուրիշ հարց է, սա արդեն իրավական հարթություն է, հետևաբար նաև իրավական հարթությունում են հարցը, թե ով է հետաքննում այս գործը, ինչու է ազգային անվտանգության ծառայությունը հետաքննում, և ոչ թե ոստիկանությունը կամ հատուկ քննչական ծառայությունը, որն է խնդիրը, որ ազգային անվտանգությունն է զբաղվում, արդյոք ազգային անվտանգությունը լծակ է մարդկանց վրա ազդելու կամ ճնշման գործի ծառայելու համար, ինձ թվում է այս հարցին պետք է կարողանալ պատասխանել նաև հետաքննության արդյունքները ուսումնասիրելուց հետո։ Դուք ինչ եք կարծում, ընդհանուր առմամբ քաղաքական առումով ներկայիս իշխանությունը ունի կարիք, անհրաժեշտություն կամ ցանկություն ազդելու անձի վրա, նաև իրավապահ մարմինների օգնությանը դիմելով։ Այս պայդրության պրոցեսը դեռևս ընթացքի մեջ է, դեռևս հետամուտ լինելով քաղաքական իշխանության ներկայացուցիչների հարցազրույցներին ու պատասխաններին, որոնք պնդում են, որ չկա նման մոտեցում, մենք կսպասենք հետաքննության ընթացքին, հետաքննության ավարտին, որպեսզի արդյոք դրա արդյունքներով արդեն հասկանանք, արդյոք կա քաղաքական հետապնդում, թե չկա, քանի դեռ ընթացքը գործընթաց գնում է ընթացքի մեջ, մենք չենք կարող այս պայդրությամբ ձերս կմնանք որևիցե մեկնաբանություններից։ Դուք կարծում եք, որ սահմանադրական դատարանի ներկայիս ղեկավարը չպետք է պաշտոնավարի, այսինքն նաև դա հենց ձեր դիրքորոշումն է, և ինչու։ Ելք դաշինքը նախորդ գումարման ժամանակ դեմ է քվեարկել Հրաչ Թոմասյանի թեկնածությանը, և մենք այն ժամանակ ենք գտել, որ ինքը չի կարող չի համապատասխանում այն չափորոշիչներին, որը պետք է ունենա սահմանադրական դատարանի նախագահ, և այսօր էլ նույնպես գտնում ենք, որ չի համապատասխանում այդ չափորոշիչներին։ Իսկ իրավական գնահատականը էլի եմ ասում, կտա դատարանը, կտա նաև համապատասխան իրավասում մարմինը։ Եվ ինչ է կարծում, խորհրդարանը որպես առաջնային մանդատ ունեցող մարմին սպառել է իր գործառույթները, ընդհանուր առմամբ այս հարցում այլ մասով, այլ իրավական կարգավորումների միջոցով փորձելու խնդիրը հանգուցալուցել։ Այսինքն մնացել է գործի իրավապահների տիրույթում։ Ինձ թվում է մշտադիտարկման տակ պետք է պահել ցանկացած դեպքում զարգացումները, ինչքան էլ ազգային ժողովն ունենա առաջնային մանդատ, ինքը կաշկանդված է սահմանադրություններով և գործող օրենսդրությունով, և պետք է գործի առաջին հերթին սահմանադրության և օրենքի շրջանակներում։
Պարոն Սիմոնյան, եւ շատ էր խոսվում, որ հենց Լուսավոր Հայաստանը ներկայացրեց նախագիծ այն մասին, որպեսզի ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը քաղաքական, այսպես ղեկավարներ լինեն, ավելի այսպես այլ մարմին դառնա, վերափոխվի, եւ սրանից հետո ականատես եղանք նաեւ, որ ոստիկանապետը նաեւ այսպես նրան ազատեցին պաշտոնից, հետո նշանակվեց խորհրդական ազատվեց։ Սրա մեջ չեք տեսնում արդյոք խնդրահարույց կետեր, երբ անձը նշանակվեց պաշտոնի եւ օրեր անց կրկին հրաժարական եղավ։ Լուսավոր Հայաստան ներկայացրած նախագիծը ավելի թեթև տարբերակներ այն նախագծի առաջարկությունների, որոնք եղել էին մարտ ամսին, դեռևս կառավարության կառուցվածքի մասին օրենքի քննարկումների ժամանակ, իսկ պաշտոնակությունները ինձ թվում է սովորական զուգադիպություններ են։ Մենք շարունակում ենք պնդել, որ տվյալ պաշտոնները պետք է լինեն քաղաքական, պետք է լինեն կառավարության կազմում, նախարարության կամ այլ մարմնի կարգավիճակով, որը թույլ կտա տվյալ անձանց քաղաքական պատասխանատվություն եւ հանդես գալ նաեւ այդ պատասխանատվությունը իրացնելով ազգային ժողովում, փորձելով ներկայացնել նաև իր դիրքորոշումները եւ պատասխանելով հարցերին ազգային ժողովի կողմից հնչեցված։ Այդ դեպքում չի լինի վտանգ, որ տվյալ կառույցների ղեկավարները կարող են քաղաքական դեմքեր լինել եւ ոչ թե իրավական, այլ քաղաքական տեսանկյունից վերաբերվել տարբեր հարցերի եւ ըստ այդ որոշում ներկայացնել։ Ինձ թվում է ցանկացած դեպքում տվյալ մարմինների գործունեության ոլորտը վերաբերում է քաղաքականությանը, հետեւաբար քաղաքական լինելու, ղեկավար լինելու առանձնահատկությունը որևիցե ձեւով չի կարող սահմանապակել իրենց գործողությունը, ավելին կմեծացնի քաղաքական պատասխանատվության հարցը այստեղ, որովհետեւ ոչ միայն անձնային մասնագիտական պատասխանատվություն կլինի, այլ նաև թիմային պատասխանատվություն, նաև կառավարության մաս կազմելու դեպքում այդ պատասխանատվությունը կլինի ու չի լինի ուղղակի հրաման կատարող, այսինքն կլինի նաև քաղաքականություն մշակող եւ իրականացող, հետևաբար պատասխանատվություն կրին նաև քաղաքականության մշակման համար։ Ինքը չի կարող ասել, ոստիկանապետը չի կարող ասել, որ քաղաքականությունը ես չեմ մշակում, մշակում է կառավարությունը, ես ազդեցություն չունեմ քաղաքականության մշակման վրա, ես կատարող եմ, հետևաբար պատասխանատվություն չեմ կրում քաղաքականության կամ ռազմավարության համար։ Իսկ այս պարագայում արդեն կարող եմ կրել պատասխանատվություն, որովհետև վերջը այն դեպքում, եթե լինի նախարարություն, հա, այսինքն նախարարը կար ներքին գործերի նախարար, եթե մենք ունենանք, ինքը կկրեր պատասխանատվություն ներքին գործերին վերաբերող ոլորտու ռազմավարության եւ քաղաքականության մշակման եւ կիրառման համար։